Ինչպես գիտենք, 2026 թվականի սեպտեմբերին նախատեսված էր դպրոցների կլաստերիզացիա, այսինքն դպրոցների միավորում, այն դպրոցների, որոնք ունեն 100 աշակերտից պակաս սաներ։ Ու կապ չունի, դպրոցում 10 աշակերտ է, 80 աշակերտ է, թե 90-ից ավելի աշակերտ է։ Ինչ նպատակ է հետապնդում այդ միավորումը։ Արդյոք դա նպաստում է երեխաների ավելի լավ կրթություն ստանալուն, ավելի զարգացված լինելուն, ավելի գրագետ լինելուն։ Մենք գիտենք, որ գյուղը պահում է դպրոցը եւ ընտանիքը։ Եթե գյուղում դպրոց չկա, ուրեմն գյուղացին չի ձգտում մնալ դպրոցում։ Հարցումները ցույց են տալիս, որ այն ընտանիքներում, որտեղ կան երեխաներ եւ երեխաները զրկվելու են այդ գյուղի դպրոցից, նրանք չեն պատրաստվում մնալ դպրոցում, նրանք տեղափոխվելու են քաղաք կամ լքելու են երկիրը։ Ինչ նպատակ է դա հետապնդում։ Պահել գյուղը, թե վերացնել գյուղը։